Կանանք պահանջում են հավասարություն, այդ դեպքում ինչի իրենց կարելի է մնալ իրենց ընկերուների տանը, իսկ մեզ ոչ։ Եթերում ամայեփածն ուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը, մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլ նրա մոտ ազգականներից կամ մտերիմներից որևէ մեկը։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստն է պատրաստելու, ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց, իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը, միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձարու խոհարարի կողմից, հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է մրցանակ Էլդորադո կենցաղային տեխնիկայի և տան պարագաների հիպերմարկետների ցանցի կողմից։ Մամայի եփած նուրիշ է։ Իդեպ խուճապի կոճակի հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ կատարվում են ընդհանուր օրգանների, հոդերի և անոթների ուլտրաձայնային հետազոտություններ, սրտի էխո և էլեկտրասրտագրություն, ինչպես նաև լաբորատոր բարձրագույն հետազոտություններ։ Դելտա Կլինիկ, այցելեք Հալաբյան 9 կոտորակ 7 և մենք օգնենք վերադարձնելու ձեր տարիների գողացած առողջությունը։ Հաղի մասնակիցները արդեն այստեղ են, ժամանակն է նրանց հետ ծանոթանալու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացեք, խնդրում։ Նելի, Սեդուլ։ Նելի, Սեդուլ։ Քույրեր, քույրեր։ Քույրեր, Նելի և Սեդուլ քույրիկներ։ Շատ բարի։ Անի։ Անրանիկ, քույրու եղբայր։ Շատ բարի։ Դե ի՞նչ, սկսենք Նելից և Սեդուլից, իսկ դուք մի քիչ կսպասեք, կդիտեք, կուսումնասիրեք, հետո կմիանաք մեզ։ Գնացինք։ Գնացինք։ Սեդուլը, Նելին և ես, Սեդուլը, մինչեմ, քան տարեք արդեն Սեդուլ։ 18 Միշտ Սեդուլ եք մնալու։ Սեդուլ տատի։ Իմ տատի Սեդա տատի է։ Հա, տատին Սեդա, որ Սեդա, երկու Սեդա ունեք տանը, Սեդա եւ Սեդուլ, հասկացա։ Իմ տատին էլ է Սեդուլ։ Սեդա էլ իրականում։ Սեդուլը, Նելին եւ ես, եւ գախնին բաղադրիչը։ Ծանոթանաք։ Այո։ Ծանոթացեք։ Պարկած հավ կողքի վրա։ Լավ։ Ինչ ենք պատրաստում Նելի այս հսկա հավից։ Հավի կրծքամսով եւ կարտոֆիլով տապակա։ Հավի կրծքամսով եւ կարտոֆիլով տապակա։ Շատ բարի։ Ու դանդուրով աղցան։ Ու դանդուրով աղցան։ Դե ի՞նչ 1 րոպե ժամանակ ունեք, որ բերեք կարտոֆիլ, դանդուր եւ մնացած լիքը համով բաներ, բաղադրիչներ, որ պատրաստեք։ Վազեք։ Սեդուլ։ Սեդուլ։ Կարտոֆիլ։ Կարտոֆիլ բերեք։ Քանի հատ։ Սխտոր։ Կարտոֆիլ քանի հատ ասում։ 2 հատ։ 2 հատ։ Սխտոր 2 պճեղ։ Դանդուր է։ Դանդուր 2 Դանդուր, ահ, 2 կապոց, ահ, պղպեղ։ Ձու, ալուր։ Հավքի, ալուր, մի քիչ արագ։ Մոռացա, վենց դուք բանը։ Հավքի, ալուր։ Ալուր։ Պղպեղները։ Պղպեղները ի՞նչ պղպեղ։ Աղացած է։ Աղացած կարմիր սև պղպեղները բեր։ Պետք է ի՞նչ։ Հացահ։ Ահ, չմոռանաս։ Կարմիր պղպեղ։ Սամիթս, սեդ սամիթ։ Սեդ սամիթ։ Սեդ սամիթ։ Կալա, ես կանանջին միանգամից։ Ահ, բերեք, ընդհանուր, հետո կջոգենք սամիթները, 11 վարկյա մնաց, բան չեք մոռացել։ Չի գիտեմ։ Սող, բուլղարական պղպեղ, սող։ Ձևավորման համար բեր բուլղարական պղպեղներ սեդ։ Արդեն ոչ մի բան մի բեր, արդեն մուշ է։ Արի։ Սենդուլը ոչ էլ դիկայման սարքի։ Չգիտեմ։ Ուտեստը եւ աղցանը պատրաստելու համար մեզ հարկավոր է բելգիական յուղ ռեդի, յամունա համեմունքներ, կարմիր աղացած պղպեղ, սև աղացած պղպեղ, աղ, խառը կանաչի, դանդուր, մեծ եւ կողքի պարկած հավ, 2 հատ հավգիտ, 2 հատ կարտոֆիլ, ուրեմն սխտոր, կացախ, ալուր եւ կարտոֆիլե մաքրիչ։ 1 հատ։ Ոչինչ չեք մոռացել, ամեն ինչ հասցրել եք Սեդուլ։ Խաղի սկիզբը շատ խոստումնալից է։ Մնում է ավարտն է լինի այսպիսի պոզիտիվ։ Սեդուլ ջան, ուղիղ 23 րոպե ժամանակ ենք տրամադրում։ Գնաց։ Կացա բեր, Սեդուլ։ Ինչ վերև։ Կացա, կաստուրկա։ Մի բեր։ Էս լավ։ Մի բեր։ Նելո։ Կացա կաստուրկա։ Ինչ պիանը, ինչ ենք անում։ Ջուրը լցրա, դան։
ջուրը լցրած։ Դանդուրը որ խաշվի։ Մի քիչ արագ ֆրիդա։ Անա սենդուն։ Ամպիտակիս ջուր է գալիս։ Դոշ է տալիս փրփրում։ Հա դոշ է տալիս։ Հա։ Դոշը հետո։ Դոշը երկը հետո առանձին։ Միացրա, միացրա։ Արաս չմիացնես, դանդուրը սառը ջուր է սիրում։ Ահա։ Երևի դանդուրը կտրտի։ Հա։ Դե կրծքամիս ամեն օր չեն հասցնի։ 20 րոպեն հերիք, հա։ Մեջտեղից կտրի դիր։ Դանդուրի մեջտեղից։ Քիչ, մի քիչ էլ։ Մի քիչ էլ։ Մի քիչ շատ։ Ինքը վերցու, ես սիրում եմ դանդուր կուտեմ։ Քուրիկս էլ է դանդուր սիրում։ Որ քուրիկը։ Մեծ։ Մեծ։ Սեդուլ է քիչ, հա մի քիչ էլ։ Չէ։ Դե դանդուրա սերներով կհավաքվենք, ստե մի քիչ իրար հետ զրուցենք, բան կանենք։ Քիչ վերցրեք, որ շուտ էփի։ Կամանց դրեք մեջը։ Դե փագի բերանը։ Հիմա մի քիչ են հեղուկից ապետ լցնել։ Բան պետ չի, արի կաստրուս խոպ տարդիր։ Չէ, դու փապկումա դրանից։ Դանդուրը որ լցրեցի մի քիչ շատ չէ։ Չէ, քիչ էր, ուղղակի ժամանակ մեջ պիտի տեղավորվենք քանակի առումով։ Շուտ առանձնացնում։ Տնային տնտեսուհի։ Տնային տնտեսուհի, ի՞նչ եք տնտեսում տանը։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Փոքր երեխա ունեմ, պահում եմ։ Փոքր երեխա, աղջիկ տղա։ Տղա։ Ուր եք պահում։ Տանը։ Ումից եք պահում։ Ես ոնց եմ մաքրում։ Հա, չեք մաքրելը, ուրեմն պետքա քերեք մաքրի։ Դոշը սեդուլ կողքերից դոշը կդրի մաքրի։ Ես չի կտրում։ Սեդուլ կողքերից դոշը կդրի։ Կողքերից դոշը կտրի ասում եմ։ Սենց։ Էդա կողքերից։ Պես կողքերից հանի առանձնացրա դոշը։ Առանձնացրա դոշը ասում եմ։ Սեդուլ։ Մենք էլ պիտի ուտենք։ Չաքուջ բերեմ։ Չէ։ Ոնց էլ մամա սենց էր անում։ Հաստատ։ Սեդուլ դանակով կդրի, սեդուլ դանակով կդրի։ Դե դե լավ էլի նելի։ Թոմոն ինքը 10 ռուպիայից գա կդրի, հա։ Հա։ Խաղը բրծնի նոր շուտ արա։ Խաղը էլ 18 ռուպի կա։ Անդո ջան, դու արագ կանես, խնդրում եմ։ Դիր ոսկորները պետք է առանձնացնես։ Դեսեք, վերջապես հավը հանգստացավ, հանգիստ կարողացավ փորի վրա պարկել։ Եվ սեդուլ ինչով եք զբաղվում։ Երկ պար։ Երկ պար։ Ահա։ Երկում եք։ Այո։ Ինչ եք երկում։ Սեդուլ, ուզում հասկան, որտեղ եք երկում, ձեր տանը, լոգարանում, թե ռադիո։ Տանը, երբ որ մարդ չկա։ Այդ ժամանակ եք երկում։ Հասկան, իսկ եթե որ մարդ կա, մարդկության համար պիտան ինչ որ բան ասի։ Սեդուլ մի քիչ արագացավ։ Պարում եք։ Որտեղ եք պարում։ Մենակ։ Ոչ, հայկական ժողովրդական։ Ժողովրդական բան եք պարում։ Եք պարում մուրացե, ժողովրդական։ Ժետարով ինչ բառը գիտեք էլ։ Ժանգ, ժպիտ, ժուկ, ժնգյալ, ժասմին, ժողովրդական, ժաննա, էլ։ Ժխշել։ Մի քիչ ես հեռու գնամ ձեզալից։ Ես ժխշել։ Նելո ես կան երեք չի։ Ժպիտ։ Այդ ի՞նչ բառ ասի ժխշել։ Դե մտքի ժխշել եք։ Ես կարամ լիքը ռուսերեն բառեր ասեմ։ Ժետարով ռուսերեն բառեր։ Առաջի բառը որ հիշեցիք ժետարով։ Մեկ րոպե։ Ես ինչ պետք անեմ։ Ժարի դյանես։ Ժարի բառ։ Հիմա հանեմ։ Աղբի բառ։ Վայ։ 16 րոպե դա չի։ Վսյո։ Դուք ունեք երեխա։ Այո։ Տալիս եք ձեր բառը։ Ինչու։ Գտար որտեղ։ Չգիտեք։ Որտեղ չգիտեք ինչքան օգտակար է սա երեխաներին։ 100% անոնց բնական։ Նելո սրան։ Ժելեա նման։ Վիտամիններ արտադրված է ԱՄՆ-ում։ Մի քիչ էլ ու վերջ։ Ուշադիր լսեք, հարուստ է վիտամիններով եւ միներալներով։ Բարելավում է իմունիտետը երեխաների, պաշտպանում է հիվանդություններից, ոսկրերի եւ ատամների ամրության համար լավ եւ վերջապես օգնում է երեխային ախորժակը բացել։ Սա ձեր տղային։ Շնորհակալություն։ Սա Սեդուլին, քանի որ ինքն էլ է բալիկ։ Սեդուլ ստեղ է քոնը։ Ինչ ես անում, ասա, ինչ ես տարապում։ Ժ այն բառը որն է, Ժ ի՞նչ։ Ժխշել։ Էդ ի՞նչ է ժխշել։ Նելո ժխշելը որ։ Իրար գալ, թափահարվել։ Իրար գալ, հա։ Իրար գալ։ Ահա։ Թափահարվել։ Ի՞նչ եք անում։ Սեդուլ աղարա։ Այդ համեմում եք։ Այո։ Մի քիչ ջիգարով արեք, էլի յամունեք, էլի դա, յամունը համեմունքն է։ Սեդուլ, դա միաթե մեջտեղից կդրես, Սեդուլ։ Մեջտեղից միաթե կդրի դրա։ 100-ի ծավալ։ Կծու եւ քաղցրահամ համեմունքներ յամունա։ Չէ, էլի չէ։ Վաճառում են բոլոր խանութներում եւ սուպերմարկետներում յամունա ապրանքանիշը մի երկու։ Երկար, Սեդուլ, երկար, հենց մեջտեղից կդրի։ Սենց երկար մեջտեղից կդրի։ Ինչ է, տենց չէ, Սեդուլ, մեջտեղից կդրի։ Սենց։ Հա։ Հա, բաս Սեդուլ, բալսի են էլին ախր, նելին արդեն լրիվ սկսելա
Էս ինչ է դառնալու վերջը սրա ուզում հասկանալ։ Մտենանք, հələ ես էլ չգիտեմ։ Բա էս ինչ է, էս ինչի համար է։ Դետի Չգիտեք։ Ժերտվա դառը, հավա։ Դանդաղ, դանդաղ անում ես։ Չնայես լավ կսովորես։ Փորձի։ Հետո դու լարագացրա։ Արագացրա ասում ա, էլի դե լավ, էլի։ Հետո։ Նելի դու բնիկ որտեղից եք։ Հենց ես դնեմ։ Բաները մի հատ թաս բեր, որ ձուն ջարդես մեջ։ Նելի, զայրանում եք, ճիշտ ասեք Սեդուլի վրա։ Կամանց ախոսում, ես եմ զայրանում։ Նելի ջան, մի քիչ բարձր ասեք։ Էս լավ անել։ Իչ միածին ախոսում։ Լավ ա, բեր մի հատ։ Մենք հիմա Երևանում ենք, տարածքները մի քիչ մեծ ա, իչ մի զուր կամած խոսում եք լսում։ Համ դեղնոցը, հա։ Համ դեղնոցը, համ սպիտակոցը, հա։ Հարի չէ բեր, հարի։ Կամած պատարակ խաղով, պատարակ խաղով ժխշի։ Ժխշի, այո, ժխշի, հա։ Արագացրա Սեդուլ։ Հայոց լեզվից ուժեղ է, չէ, ինձանց ուժեղ։ Երևի։ Սեդուլ յուղը վառում է, շուտ արա բերալ հավերք։ Այո։ Իսկ սա։ Ախպեր կանեմ ձեզ մեջ։ Մի կրոպե տվեք։ Կոտրած հավքի։ Կոտրած հավքի։ Լավ, սա բան։ Սեդուլ, արա գացրել։ Կամաց հացա մի քիչ տակը։ Նել ասա ինչ։ Կամ դիր մի կողմի մինչև անես։ Ձուն դինը։ Զգուշ։ Վայ, մամա ջան, էդ ինչ նոնը։ Սփի։ Սփեցի։ Ալուրը միած է բերաման։ Սեփում է Սևանը։ Այդ երկը գիտեք։ Ալուրը բեր մոտ։ Չճտում արդեն։ Շուտ արա Սեդուլ, արա գացրա։ Ինչ պիտի անի։ Մի շտապա կամամբերի։ Աղջի ձուն անի եւ նոր ալուրը։ Լավ։ Լավ, էլի սկզբի ձուն, հետո հետո։ Հիմա լվացեք։ Ալուրի մեջ թաթախի։ Կարեք լվացեք։ Ալուրի մեջ թաթախի նոր դիր։ Դիմ մեջը։ Բելգիական գուրգրեցի արա գացրա, դրանք էլ բեր։ Ինչ բերել միաթե։ Եվ արագ Սեդուլ, արագ ձվի մեջ, հետո ալուրի։ Եվ առողջարար, այո։ Ոայ, նելո։ Սեդուլի լավագույն օգտականը արդեն 20 տարի։ Սեդուլը չէր ծնվել դեռ։ 2 տարի չէր ծնվել, բայց արդեն ռեդին կար։ Էլի։ Կարտոշկան համարյա պատրաստ ձվի մեջ, ձվի ձվի հետո։ Ձվի մեջ սկզբից։ Ալուրի։ Սկզբից Ձ, հետո Ա։ Էդ ի՞նչ ես անում։ Չգիտեմ։ Արագ Սեդուլ, կարտոշկենը լուծի մանկրես ձորկես։ Զգուշ։ Կարտոշկեն պատրաստել համարյա։ Ինչի վերցրեցիր։ Էէ։ Արագացրա Սեդուլ, հետո։ Ինչ է հետո։ Գիր կրակին։ Վայ, չեք հասցնի այն։ Էն դանդուրը գոնե սարքեք։ Սեդուլ, նայ փապկելա։ Ով։ Դանդուրը։ Ձերտու է։ Մի հատ պատարակ խաղբեր նայ։ Ոչինչ, վետրանով։ Պատարակ խաղբեր նայ, էդի քո բինոկլն է, էլի։ Սենս պատարակ խաղները դիր աչկերի։ Հանի նայ։ Հա, նորմալ է։ Դանդուրը շատ օգտակար է, ինքը շատ C վիտամինա պարունակում անի։ Գեր որ իմունիտետը բարձրանա։ Սեդուլ, ինչ ու դա պատուշկա չի տալիս։ Սեդուլ եմ պատարակ խաղում։ Մի քիչ բարձր փոսացեմ լսում։ Ինչ եք ասում։ Ասում շրջի, որ չվարվի։ Շրջի ասում ա։ Ասա, կարտոշկեն, կարտոշկեն, մաքրի, ծորկապ, քերիչ բեր, քերիչ։ Լվանոր, մաքրի մի հատ դորման։ Այդ աչքերը պիտի հանես։ Իսկ ճորկում ենք։ Քերում ենք, այո։ Սարկում ենք դրանիկի։ Հայերեն ոնց է դրանիկի։ Դա բելարուսական ու դեստը, այո։ Այո, չգիտեմ։ Նել։ Այդ կարտոշկեն մի արեք։ Սեդուլ, ձեր ժողովրդական սիրված բարևորն է։ Ուզում դարան, չգիտեմ։ Կարող ա։ Իսկ էլ ինչ որ մի բան դուք ինքնուրույն ասենք, ոչ թե ոչ թե ես։ Սեդուլ, արագ ասա։ Ասեք, իմ սիրված բարն է, ոչ թե լրիվ քերի։ Ասում մի կարտոշկեն հերիք չի, ասում հերիք, հա։ Քերի, քերի շուտ արա։ Նայ, վերև վերևից ներքև որ տանում ես, այդ ժամանակ սեղմի մենակ։ Վերև տանել դու չես սեղմում։ Սեդուլ, այդ են։ Սեդուլ, արագ ասա, հավը բարվում ա։ Չգիտեմ։ Ասում լարեն գործիքներ, ինչ, ինչ լարեն գործիք։ Հետո, նել մի քիչ բարձր ասա։ Քերի, շուշուտ մի քիչ քերի արագ արա։ Հա, մինչև վերջ քերի։ Բալալայկան լարել ես։ Ինչ բալալայկա ես։ Տոնում եմ բալալայկա ունենք դրա մասին։ Անլարա ձեր բալալայկա։ Այո։ Հասկացա։ Մզի ջուրը թող թափի մեջից։ Մզի ասում։ Ուր մզը։ Այն այդ կրանտի տակ, սենց մզի թող ջուրը կա։ Լայհել։ Սեդուլ։ Հա։ Գետին արա։ Կրանտի տակ կար այր մզը։ Բաց։ Կրանտի տակ մզեի։ Կրանտի տակ ասում մզի։ Դե լավ։ Դե արա գացրա ուրա։ Հա դե ոնց ա լավ։ Հա դե հեսա։ Դի լավ հերիք ա։ Ինչ կար մեջը հանիր։ Ավելացրա բղբեղները։ Էս ինչ դարա, երեխի։
Մզած կա։ Արա գածրա 5 րոպե ա մնում սեդուլ։ Հավատել վառվում ա։ Հավոսը բուք բուք ցնց բան։ Սեդուլ արա մի քիչ 5 րոպե։ Աղ արեցիր։ Հա։ Հիմա ալյուր ավելացրա։ Ինչ ավելացնեմ։ Ալյուր, որ պնդանա։ Ալյուր ու մի քիչ էլ բեմզա բլոկ։ Մի քիչ էլ ոչ մի բան։ Ցեմենտ։ Հետո ավելի կպնդանա։ Մի քիչ էլ քցի որ պինդեն, ասենց գնդիկներ որ անես։ Գնդիկներ պիտի անես։ Նելո հետո։ Հետո այդ հավը երկու հատ ապսեց, երկուսես հավը հանի մեջից։ Դիր մի անգամից։ Իսկ պատրաստ է հավը։ Չգիտեմ, թողնայի։ Սեդուլ դանդուրը պետք է համես։ Ինչի մատներով, ինչի մատներով։ Ոյ բալես, վառվելու ես տեն դու։ Սեդուլ, սեդ դանդուրը մի հատ։ Ներվայնանում եմ ուզում։ Քամիչ վեր, քամիչ։ Հա, նայ քամիչ, հենա քամիչ այն։ Սիրում եք այելով։ Այո։ Զեյթուն, զիթապտուղ։ Զիթապտուղ այելով։ Սիրնդեղ լցրա մեջ։ Բարձր յուղանություն ունի, չի պարող։ Որտեղ այն։ Հենա ձեռնոցները սեդուլ, տար են քամիչը, դիր նոր է, դիտար լցրա մեջ է, որ քամի։ Ինչ անում։ Սայ մամա ջան։ Դիր սեդուլ մեջ։ Սեդուլ մի օր նչնայեցի վրետ։ Դիր լցրա մեջ է, որ քամվի։ Հետոն էլ այլո ցիտապտուղ ունի բարձր հարություն, չի պարունակում քիմիկատներ եւ կոնսերվատներ եւ բացի ցիտապտուղից այլո նաեւ ուրիշ 87 տեսակի հետո համեղ բաներ արտադրում սխտորիչ Հայաստանում։ Ես սեդուլ արի մի հատ կարտոշկե սարքի նոր սեդուլ սեդ կարտոշկեն սպափակացա կատլետի նման դիր հա դրանք հանի դիր ապսեն 2-2 մի քճարա մի քճարա գացա ոնց ու չհանեմ ձերով ապերով դիր հատելը սարկածս էլի շատ անգույն բան ստացվեց էլա ոչինչ արա գածրա սեդու մնաց 2 րոպե մնաց հավը կսկամեսի կերապ սեդու կարտոշկեն էլ չես հասցնի դանդուրին բեր համեմունքներն արա ոնց կարտոշկեն դիր էլ չի հասցնի 2 րոպե այլ ինչ դնի ոնց արա գածրա սխտորը ճզմի արա գածրա սեդ Հենց վրեն։ Հա, հենց վրեն ճոզմի։ Նելը մեջից բան դուրս չեկա։ Դանակով մաքրի։ Ոյ։ Սեդուլ, բայց միսը չենք օգտագործելու։ Ոչ։ Ոնց ոչ։ Նելո, մի քիչ քացախ գցի։ Մի րոպե։ Նելո, ժամանակին ընդնեք։ Մի րոպե, ասեդուլ, շուտ արա։ Քացախ լցրա։ Մի քիչ էլ։ Հանի։ Հանի ասումա։ Սամիթ էլ չես հասցնի կդեռ։ Զգուշ։ Դիր սեդ, դիր կողքը հա։ Ինչի նման ես դու։ Ավելովա բարեիք դուք։ Արա գածամի։ Հա, Դելտա կլինիկի քարտերը դες հանձնեմ նաև 30% անոն ձեղջ Դելտա կլինիկում։ Նելո, հետո շուտ արա։ Այս մամայս ուզածներ։ Հա, շուտ։ Ինչ է ձեր մամայանը։ Սաթենիկ։ Սաթենիկ սա հատուկ ձեր համար է։ Շնորհակալ։ Գնալուց առաջ անպայման զանգարեք 500-560 Հալաբյան 9:00 Դելտա կլինիկ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Մերսի շատ։ Այդ չեն հասնում էլի ինչ։ Կարաթով։ Կհասնեն դրան անեն ինչ պետք է անեն։ Կարտոֆիլն են ուզում սարքեն։ Հետոն է, վсё։ Պեդուլ գոնե մի երկու հատ կանանչի մանանչի դի կողքեր։ 28 վարկյան մնաց։ Ա, տենց հա։ Բայ, Ղարախանին որ էլա, վեսա գալու ասես խոտը խես դրել Ազիզ ջան։ Վերջ։ Էդ վերջ կարողան։ Կարտոշկեն ինչի համար է տանջում ուզում եմ հասկանալ։ Էնին դրած կարտոշկեն որ ձեր չտա, հիմա սիրուն կդնենք։ Մեկի մեջ։ Կայքը կարտոշկա սիրում։ Սեդուլ։ Հա։ Լացել բան չկա, լա։ Որն եք տանում հակարակորդին։ Հա։ Ինչ տարբերություն։ Վես մի քիչ գեշա։ Արենի սիրուն է։ Ահա։ Այս սիրունը դորմուն է տանում։ Քեզելի մացանք սեդա։ Տա, լե տա։ Որ մեկը տան։ Պետք է տա։ Ահա։ Խնդրեմ։ Ես արոցիտանը վնասին։ Ինձ թվում է ոչ։ Ես գեշներ, հա։ Մենը քաջալի օտակ։ Լավ, լավ, փորձենք։ Փորձենք։ Մաղթանքներդ շեֆ խոհարարին։
Դուխով։ Ա դուխով։ Լավ։ Դե ինչ պարոն արբի։ Ելկտուր կեր դանդուր։ Սարերի հովինը մերնեմ, հովինը մերնեմ, հովինը մերնեմ։ Իմ յարի բոյին մերնեմ, բոյին մերնեմ, բոյին մերնեմ։ Մի տարի է չեմ տեսել, տեսողի զույքաշկին է։ Լավ, ոզեմ մերոլ այն աշատեսի չէ։ Լավ, ամդ։ Որձենք սետայք լուղ գործոցը, թանդուկը կերև մի քիչ։ Եպ հելա։ Մաչի մի քիչ կացախը շատ է, ու ահա որ կացախի համար։ Համով է։ Նամնա, ապրես է լուլը։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ինչպես եք։ Ուզում եմ շատ չսպասացնեմ, սկսենք առաջի ու տեստից, 3-2-1 Այսօր սոված ենք ու բան չկա ուտելու ոնց։ Տանդուր, ինչ կելեր, մի քիչ սենց մածուն դսնեին վրան ուտենք էլի, ախր մեղք եմ ես։ Ուհ, մի տեսակ, մի բան։ Հավ։ Այ, հավ, տապակել են տենց հավը, էվված է, տանդուրն է դե շատ ողջակար բան, բայց դե հիմա, այսօր տրամադիր չէ տանդուր տենա։ Փոխարինում են արդեն մարոլը տանդուրի հետ։ Դե դանդուրը դանդուր, հա, ինչ ասեմ, ձեզ դանդուրի համը լավում է այնց, հավն է, տապակած հավ, եսի այն ժամանակա, որ ձեզ տանը շատ չեն սիրում, մի բան սարքում են, որ տունը հաշչուտեք, է դիտենց, հետ կարգի ու տեդիքը, լավ, սպասենք երկրորդին տեսնենք ինչ աստացում ես, շնորհակալություն։ Նելին և Սեդուլը արդեն այնտեղից մեզ դիտում են, Անդրանիկը, Անին, ես և Գախնի բաղադրիչը։ Անդրանիկ Անի, ա-ա, ա-ա, թե ինչ, պատրաստ ես Անդրանիկ։ Անպայման։ Բոլոր անակնկալներին։ Սպասում ենք։ Սե ոցի միս է այստեղ կանչում։ Հորցենք։ Հորցենք։ Չէ։ Հորթի միս։ Ինչ ենք պատրաստում Անդրանիկ։ Մենք պատրաստ ենք հորթի միսով, տաք աղցան։ Տաք աղցան։ Շատ կարևոր։ Բլղորով փլավի հետ։ Բլղորով փլավի հետ։ Այսինքն սա լինելու է տաք աղցանի բաղադրիչ և բացի դրանց ունենալու ենք բլղորով փլավ։ Լավ, բարի, մեկ րոպե ժամանակ ունեք Անդրանիկ, որ շատ արագ գնաք և բերեք այն ամեն, ինչ որ պետք է այդ համեղ ուտեստները պատրաստելու համար, վազեք, վազեք, վազեք! Բուլղարական բիբարներ, բուլղարական բիբարներ, վարունգ, սող սխտոր, սոյայի սող, սոյայի սխտոր, սոյայայի, սոյայի սոուս, կացախ, Աղ շաքարավազ, աղ շաքարավազ, սև և կարմիր պղպեղներ աղացած, սև և կարմիր յամունը աղացած պղպեղներ, բլղուր, բլղուր, պասեք, պասեք, պղպեղները չի բերե, բլղուր, այ հիմա ասեք բլղուր, որ հասկան, ընկալի Անդրանիկ, բլղուր, բլղուր, ուզում ես լոլիկ էլ բեր, ուզում ես լոլիկ Հո, մարոր բերեմ։ Լիմոն, լիմոն։ Լիմոն, լիմոն, լիմոն։ Ու լիմոն, լիմոն, լիմոն։ Կիտրոն։ Լիմոն ու կիտրոն։ Վերջ, մենք պատրաստենք։ Հաստատ։ Այո։ 3, 2, 1, վերջ։ Տաք աղցան և բլղուրով պլավ պատրաստելու համար մեզ պետք է։ Տավարի միս, բլղուր, ռեդի բելգական յուղ, յամուն համեմունքներ, աղացած սև պղպեղ, կարմիր պղպեղ աղացած, աղ, տարբեր գույնի, բազմազան, այսպես ասած բուլղարական պղպեղներ, հազարաթերթ, վարունգ, կիտրոն, լոլիկ, սող, սոյայի սոուս, կացախ և շաքարավազ։ Ոչինչ չեք մոռացել, ապրեք Անդրանիկ, ապրեք։ Բայց ձիթայուղն եք մոռացել։ Լավ, ոչինչ, մաքսիմում ինքին կխնդրենք կբերի, քանի որ ես շատ բարի անձնավորություն եմ, խաղի երկրորդ մասում ավելի բարի քանց առաջի մասում, այդ իսկ պատճառով մաքսիմում ինքին կխնդրենք, ձիթայուղը կբերի, կհասցնի ձեզ։ Ուտեստները պատրաստելու համար մենք ձեզ տրամադրում ենք 23 րոպե ժամանակ։
Հանի ջան, կարող ենք սկսել։ Սկսենք։ Անդրեմ է թավա։ Թավա։ Հանին կարմրել է դառել է բանի գույնին, շորի, նայ։ Հորթի միսը բարա երկար-երկար կտրատում է։ Այստեղ, որ աշխատես։ Երևի։ Հորթի միսը ասում են բարակ-բարակ երկար կտրատում։ Կտրատում ես, ըհա։ Ոչ այդ երկար, այս չափսի։ Իմ նման Անին էլ կամանց ասում, անդոն բան չի լսում նայ։ Դու իրոք շատ կամանց էր ասում, հետո։ Ես բաբշե կամանց եմ խոսում, չէ, ես ինքս կամանց եմ խոսում։ Շատ բարձ գոռում ա, չի լսում։ Հա, չի թողում ա։ Ընդհանրապես ոչ մեն չի լսում։ Մինչև այդ կարաս արագ յուղ լցնես թավայի մեջ, միացրու թա։ Ես կանանց ուզում եմ հասկանամ, բայց չեմ կարում։ Ասում եք երկա կտրտի։ Ահա։ Մինչև այդ կարաս ամեն ինչը համատեղ։ Կարաս, ա մինչև այդ։ Հիմա ի՞նչ անես մարդը։ Համատեղի։ Համատեղի։ Համատեղ եմ։ Կարաս ոտքան երկար թե քառակուսի։ Երկար, երկար։ Երկար, երկար։ Բայց ոչ շատ հաց, որ շուտ եփի։ Նորմալ է կտրտում միսը։ Բայց չի դանդաղ էր, ոնդո կտրտում։ Խոհարար չեմ։ Ապրի Անդրանիկ, ապրի, հիանալի ճանգում է միսը։ Տակ, ինչ ենք անում հետո։ Միսը տապակում ենք։ Ահա, տապակելու ընթացքում ավելացնում ենք սող, լուսնաձև կտրտած։ Հետո այդ ընթացքում մենք բլղուրը կփորձենք ջրով։ Իսկ միգուցե բլղուրը թրջել է պետք ամենը սկզբից։ Մի քիչ ոնը թրջած բնար։ Կարելի է տակ ջրը։ Ավելի շուտ եփելու համար։ Անդրանիկ։ Ահա։ Միչև այդ կարող էի թրջել բլղուրը տակ ջրով։ Աննից այդքան հերիք է։ Հա, հա, հերիք է։ Ես պետք է տապակեմ։ Հա, Անդո ջան, դանդաղ մի քիչ։ Ահա, Անդո։ Անդո ավարի մեծ պետք չի համեմել։ Համեմի, հա, հա։ Մի հատ արագ յուղլից նոր։ Բայց միչև այդ բան էիք ասում, հա, միչև այդ յուղը լցրու։ Թող լցնի միսը ուշա է։ Թող լցնի միսը յուղը, այո։ Ռեդի բելգիական յուղ, առողջարար, դյուրամարս, չի պարունակում խոլեստերին։ 20 տարուցավել լավագույն ընկերն է խոհանոց։ Խոհանոց։ Անդրանիկի լավագույն ընկերն է խոհանոց։ Անդրանիկ, ինչո՞ւ ես զբաղվում։ Ես բժշկականն եմ սովորում։ Ապագա բժշկի։ Այո։ Իրանել ի՞նչ, ի՞նչ պետք անի, որ։ Դե սա տապակի, ես եմ ինչ անի։ Ճամունեցիկ։ Անդրանիկ։ Օկտոբերից ճամունա, աղ ու հիանալի կարմիր պղպեղ։ Բասե պղպեղը։ Սեր պղպեղը պետք է դրա վրա։ Հետո սոխը ավելացնելուց հետո կավելացնի։ Լավ, ես սպասեմ, այդքան խանգար ենք։ Լավ, շունգել մեր ախպերն էլ ի՞նչ։ Դե ի՞նչ, ճամունա, 100-ից ավելի տեսականի կծու եւ քաղցրահամ ամեն դրա վրա։ Վաճառվում է բոլոր սուպերմարկետներում եւ ճամուն ապրանքանի։ Հիմա սոխը մաքրի արագ։ Ներկայացնում են արգ է բիզնես ընկերությունը։ Մտածեց քասի։ Էս ինչ եք սարքե, գնացել եք, ասել եք եկատեր։ Կիսա լուսնաձև կտրտում եմ։ Կիսա ավելի փոքր դանակ։ Դանակը մի քիչ մեծացրու։ Մոտդ բան չկա։ Ես կհարմարվեմ։ Անդրանիկ, լսում եմ։ Սկալպել չկա մոտդ։ Ներկա պահին։ Իսկ ցախ ձերն այդ ձեր կարմիր թելիկը ի՞նչ է նշանակում։ Ճիշտ ասած, շատ թանկ անձնավորություն առաջարկեց կապել եւ վերջ։ Չհարցրեցի կամ ինչու ոչ կապույտ օրինակ։ Չնայած ճիշտ ասած չէ, չհարցրեցի։ Թանկ ինչ առումով, Bentley-ով է։ Չէ։ Բա ավելի հոգեկան ճամանիկները հաշվի առած։ Աղջիկ է դե տղա։ Աղջիկ, աղջիկ։ Բարձր։ Անունը կարելի է ասել։ Անունը Արմին է։ Արմինե ջան, ի՞նչ է նշանակում կարմիր գույնը։ Ինձ թվում է այդ ինքն է չի պատասխանի։ Ես բացատրում եմ այսպես այդ կարմիր թելը, որ երազանք եմ պահում։ Անին բացատրում է այսպես, որ երազանք եմ պահում։ Երազանք եմ պահում, կապում եմ թելը, եւ որ Արմինեն ստիպեց ինչ որ երազանք ունի Անդրանիկի հետ կապված։ Կապված, այո։ Քանի որ Արմինեն Անդրանիկի մայրն է, ուսած երազանքներ ունի Անդրանիկի հետ կապված։ Ահա այդպես, Անդրանիկ այդքան հերվից եկան, հա։ Այդքան մայրն է կապել։ Ուհ։ Ու եւ որ կտրվի։ Ձեր դատի հույսերը կտրվի։ Ինչ կարելի անել մինչև այդ։ Ահա, դրանից հետո կտրտում ես վարունգը։ Ոնց, էլի ծողի։ Էլի մաքրի։ Էի երած։ Բլղուրը պետք է։ Բլղուրը թրջի ավելի։ Միրոպե, բլղուրը մի հատ աման։ Մի հատ աման բե։ Մի խառնի վրա, Անդրանիկ, մի խառնի։ Բայց արագաց։ Բլղուրը թրջի այ տղա։ Ան լրիվ պետք է։ Դե, կարաս կեսը։ Չէ, լրիվ պետք չի։ Էդ մեծ շատանում ա։ Շատանում ա։ Այդտենց հարցություն ունի բլղուրը։ Երևի ծավալն ա մեծ։ Ծավալը մեծանում ա, այո։ Ավելի տածկի դա, հա։ Չէ, չէ, շատ պետք չի, որ։ Ահա, լավ։
Իսկ հիմա ինչ անեմ, ան։ Հիմա աղոթի։ Աղոթի։ Հիմա վարունգը կտրտի։ Ան, ես կվարվեմ։ Մի քիչ տակը կամացածրեմ։ Գազ, գազոջան։ Ան, սրա վրա սոխը։ Հա։ Կտրտել ես սոխը ավելացրու։ Ես քաների, հա։ Հոյա կապը։ Ահա։ Հիմա իրա վրա սև պղպեղ աղացած։ Սև պղպեղ աղացած։ Նանոյի հետ որ ասեմ, նանոյի հետ եթե նանոյի հետ գայ, բաբշե դնդուկ դնդուկի պես կկային էր։ Նանոնով ինգերույս են բոյովը, որ վարդավորին եկավ էր։ Ան սրա վրա էլ բան չկա։ Հայկի վերանը թող, վարունգը կտրտի։ Ոնց։ Մաքրի նախ, նախ մաքրի։ Մաքրի վարունգ։ Լրիվ։ Կեսը։ Կարո՞ղ եք թվակի թողնել։ Ալարում ես։ Լրիվ մաքրեմ, հա։ Մի մաքրի։ Դե արագության համար կարելի է։ Անդրանիկ, դու տղամարդ ես, կարող ես էլ։ Կնաց։ Ան, ես ոնց պետք է կտրտվեմ։ Ահա, մեստեղից մի հատ։ Ան, բան։ Լայնությամբ։ Լայնությամբ։ Ահա։ Մեստեղից։ Ահա, լա, այդ է լայնությամբ։ Ֆուտբոլ չէ՞ք խաղում փոքր։ Այդտենց էլ նորից մեստեղ։ Ճիշտ ասած, ես սպորտով ընդհանրապես քիչ եմ զբաղվում։ Երաժշտությունն է իմ հոբին, երգելը։ Երգում եք նաև։ Այո։ Ձեր սիրած երգն է։ Птица счастья завтрашнего дня, выбери меня, выбери меня. And I am telling you, I'm not going, you're the best friend I'll ever know, there's no way I can ever grow. Նն 13 րոպե մնաց տենակ ինչ անելու, կոնֆետ տամ ուտես միած։ Անդո ավելացրա 4 ճաշիկ թե սոյայի սոուս։ 4։ Ան, եթե աչկա չափով։ Ոնց եք որոշում 4 ճաշի գտալ աչկա չափով, ուզում հասկանալ։ Անդու ջան, այդ չէ, ուրիշ մի հատ գտար վեր։ Այդ դրանով չի լինի լսում։ Խառնեմ ուղղակիան։ Չեմ լսում դա։ Բերեմ ես գտալ։ Ես կբերեմ, բայց որտեղ, հա։ Այնտեղ։ Արագացրու։ Ահա, դելավ, դելավ։ Միջև Անդոն որոշի կամ հիշի իր երկչուին, ով է կամ երկչը։ Ես Ջենիֆեր Հատսոնն եմ շատ սիրում։ Ջենիֆեր Հատսոն։ Այո։ Իսկ ինքը ձեզ։ Չեմ կարտում ճանաչման։ Եթե ճանաչել անպայման կսիրես։ Facebook-ը, բանկը։ Հա, չէ։ Հերիք հարա, դարավ ես եմ ինչ։ Ավտիսում։ Եվ վերջապես, Ջենիֆեր Հատսոնը կարող է գա Հայաստան, որովհետև Հայաստանում սեպտեմբեր ամիսը Eldorado հիպերմարկետների ցանցի կողմից հայտարարված է կանաց միամսյակ։ Ան, Ջենիֆեր Հատսոնն է դե։ Էդի անջատիա, փնջում։ Ջեյլոն է, թե պարզապես Արմինեն է Ստապեցյան, կապչունը, եթե դու կին ես, ուրեմն դու ունես մեծ ձեռքեր Eldorado հիպերմարկետների ցանցում։ Մեծ ձեռքեր դա մեղմ ասած է, որտեղ ունիկալ ձեռքեր Eldorado հիպերմարկետներում։ Կարելի է գնալ ամեն ինչ։ Էֆ, վարունգի վրա։ Ավելի կոնկրետ, լվացքի մեքենա, սպասք լվացող մեքենա, սառնարան, գազօջախ, հերիքա, օդազդիչ, մետաթաբեր, փոշեկուլ։ Ինչ։ Ունիկալ ձեռքերով եւ կապչունի գնում եք դա ապարիկ թե կանխիկ։ Միջև ամսի 30-ը շտապեք, սեպտեմբերի 30-ը միջև գործում է այդ հիանալի ակցիա։ Դրա մեջ սոխարատին կան, հա։ Սա ինչ է, բլուրն եք ուզում արդեն սատկացնել։ Անդրանիկ։ Հուսայող է ասել։ Երկում եք, բայց ոնց, մենակ տանը, թե։ Տանը 11-ից հետո կարաոկեներում։ 11-ից հետո ժամը, թե։ Հա, տենց ժամը։ Այ մամա ջան։ Այնքան գրի մարես աղջիկը, չեմ կարող աչքերս բացել։ Որ երկնի ամենաշատ։ Ան է փոխարաշտը։ Rolling in the deep, Adel։ Adel, բասմա հանդացը։ Այդ ավելի հաճախ է։ Իսկ որ հարփում է։ Третья сентября. Нет, ընդհանրապես. Подниму глаза рождественскому небу. Это ль че? Рюмка водки на стол. Это ль че? Тихо, му? Մեր պես երկի մի գնա է շատ գիտեմ ինչ կարողուցա։ Ան, ես ինչ ասեմ։ Փագի բերանը։ Փագի բերանը։ Մի երկու րոպե։ Մենք լիքը այո, մենք կապ։ Հիմա անդո վարունգը քամում է։ Վարունգը քամում է։ Ան, իրան ջուր դուրս չի տվե, որ քամեմ։ Ուրեմն բուլղարական փողտերները կտրտում ես։ Նույն ձևով ինչ որ վարունգ։ Իսկ ինչի՞ պետք է վարունգից ջուր դուրս գար ուզում։ Դե աղեն գալի։ Դե եթե աղ է ստանում, այդ պատրաստի թե ինչ որ չափով։ Ինչ որ չափով, բայց դեսած։ Ման լրիվ թե։ Կես-կես, ամեն գույնից կես-կես։ Անդո արագացրու։ Անդո լիքը ժամանակ ունես հերիքա լսես ամեն, հա։ Այմիջալս մաքսիմ միքի կանչի։ Անդո սոխը, սոխը։ Դիտայուղը բերի ձեր։ Մենք էլ ցիտայուղ անձրեց։ Մենք յուղ օգտագործեցինք ցիտայուղ փոխարեն։ Չեք ուզում մաքսիմի դիկան։ Չէ, թող մնա իրա դեմ։ Լավ, ուրեմն ես ուղակի ասեմ, որ արդեն դիկնայք եւ պարունայք։
Արդեն այսպեսի հիանալի քարակուսի թե բան։ Երկար-երկար ոչ էլ վարունգը։ Մենք մեր բոլոր խանութներում եւ սուպերմարկետներում միակ հայկական կտածրած կա՝ Maximum Milk։ Անի ջան, կա՞ք Facebook-ում։ Այո։ Maximum Milk-ն է կա։ Մանրամասները Facebook-յան էջում կարող եք կարդալ եւ իհարկե շատ նա։ Ճանաչնա։ Անդրանիկ, լճման ընկերներ, ընկերուներ ունեք Facebook-ում։ Facebook-ում 200-ից ավելի։ Անես, ի՞նչ անա։ Բայց այդ ավելացնում ենք։ Ջենիֆեր Հատսոնին ինչի՞ չեք տալի դրուժիչ։ Ջենիֆեր Հատսոնին։ Այո։ Ինչն ասած, իր որպես երկչուհի է հետաքրքրում։ Որպես ինչի՞ հետաքրքրում։ Բացարձակ։ Երևի ախ։ Որպես ինով է ձեզ հետաքրքրում։ Անի ջան, ակնհայտեք փակեք։ Բելուչին։ Բելուչին։ Մոնիկա։ Պատճառը մալիկով կարծես։ Բայց ինքը միշտ գեղեցիկ այս թվում է։ Անի ինչ պետք է արի։ Հիմա հիմա 20 տարի հետո։ Ահա, բլուրը լցնում ես։ Ինչ կարդեն։ Թե կա։ Դուրը լի։ Դուք Մաքսիմ Գալկինի նման եք մտածում ինձ թվում է։ Ինչ կարծ։ Չէ, որ Մոնիկա շատ ան։ Չէ, չէ, չէ։ Հիմա բլուրը։ Բլուրը քիչ է։ Բլխուրը պետք է զերով լցնենք ինձ թվում է, այնպես չի լինի։ Հա։ Մենք չէք քթալ ունենք, ճիշտ է։ Ոչ մի քիչ ջուրը բանել։ Իսկ Մոնիկա Բելուչին դրուժիչ տվել եք։ Չէ։ Բա ո՞նց պետք է իմանա, որ դուք իրա սիրում եք։ Իմ Facebook-ի ընկերներում միայն կոնկրետ այն մարդկեն, ում հետ առօրյա կյանքում եմ շփվում։ Հա, բայց կարող է Մոնիկա Բելուչին առօրյա կյանքում։ Այո։ Հետո էս ինչ արում։ Էդի ավելացնում ես հիմա Վարունգին ու Անի, դուք որպես կին կարող եք Մոնիկա Բելուչին իտալերեն կարող եք խոսել։ Իտալերեն անցել եմ համալսարանում, բայց ընդամենը մի քանի բառ գիտեմ իտալերենից։ Բելա։ Բելա։ Գրացի։ Գրացի։ Ինչ գիտեմ։ Կորնուտո, գիտեք ինչ ա։ Չէ։ Դա նշանավոր ռագանոսից։ Շատ փոքր բառ է իտալերեն, մոռացեք։ Հա, միսա տապակես լցրես գունավոր պղպեղներին։ Հասցնում եմ ոբշեն։ Նայք։ Կարելի անգլերեն գրել վերջ կամ Google Translate-ով գրեք Մոնիկային, որ ձեր եղբայրը չորանում է նրա բան։ Թող ինքը դրուժիստ է։ Մոնիկան ու իրան դրուժիստ է։ Երբ որ մի օր գաք տուն տենակ Անդրանիկը դիվանի կողքը ուշքը գնաց, այդպես հերոխը։ Հասկանանք։ Գելա ուրեմն այդ։ Դրուժիստ է։ Տեսելա որ Մոնիկա Բելուչին իրան դրուժիչ է։ Անդոր, մա ավելացնում եմ։ Վարունգը ոնց կարելի է խառնել մսի հետ։ Միթը ավելացրել եմ ան արդեն։ Ավելացրել ես, դե հիմա քացախ ես ավելացնում իրան։ Ինչքան։ Մի քիչ ավելի։ 4 թեյ գտա։ Չէ, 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 շատ գնի։ Շատ քացախի համչի կա։ 5 թեյ գտա։ Քիչ, քիչ։ Այս արդեն մաքուր չի։ Մի փոքր է շաքարը։ Գինի կարող եք լցնել միջալի։ Կիտրոն։ Մենք շարժվում ենք ըստ բաղադրատոմսի ինձ թվում է։ Ինչա։ Աս բաղադրատոմսի ենք շարժվում։ Ավելի չէ որ պետք է դուք իմպրովիզ ունենաք, ֆանտազիա ունենանք, չէ՞ խոհանալու։ Չխառնես, չխ։ Չխառնես։ Ամեն փչացավ, վեր։ Հետո էլ ինչ պետք է անել։ Լավ, էլի յանդո։ Դիտեղը պետք չի համեմել։ Հա, ոնց պետք չի աղարը։ Այն վարունգները տակը պետք լինի, չէ՞։ Տակնա։ Ոնց է տակը։ Մի հատ դուրս եկա։ Ես բրթեցի վրեն դրեցի։ Շատ չնի։ Հաշտանակալցեմ։ Ատե թող մի քիչ ավելի, բայց մի բան ասեմ ձեզ, երեխեք։ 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 Էս ամեն ինչը պետք է երկու ափսե մեջ դրվի։ Անդո գործը տարա։ Ինչ գեղեցիկ եք ամեն ինչ դնում։ Ուզում ասեմ այդ իրեքա լիմոնը ու մեր պետք, այդ ինչ զաբորը։ Ճիշտ ասած լիմոնը վիտամին C-ը ապարունակում ու ինքը հակաօքսիդանտ է շատ ուժեղ։ Այսինքն հիմա այսինքն Անդո, անդո ոնց է վարունգ չեղավ։ Որտեղ է հիմնական վարունգ եղավ։ Այստեղ միս չեղավ։ Ինչ վարունգ։ Այստեղ միսք չեղավ։ Անդրանիս, լավ է դես այդ ունենց։ Մոնիկա Բելուչին գժվում է մսի համար։ Անդո մի հատ բլուրին նայ։ Մոնիկա Բելուչին ես բայց դրությամբ ինձ չի հետաքրքրում, որովհետև ես զբաղված եմ։ Ես հուսով Մոնիկա Բելուչին չի լսում քեզ, որովհետև եթե այս տողերից հետո նա չի լա քեզ դրուժիչ։ Ո՞վ է քեզ հիմա հուզում ամենաշատը։ Ինձ հիմա որ դիա դրել նայ քեզ կացած։ Անդո ջան, է չի մի։ Նրան են կողմ է դրել։ Ինչ։ Մեջտեղը պետք է լինի։ Ապրես Անդո ջան։ Կարելի է մի փոքր փորձը։ Հա, փորձը։ Լավ, Անդո, ես ինձ թվում է որ աղվում ես։ Ինձ թվում է որ դու ինձ ես պատմանը, որ Գամի Կինգը բոլոր երեխաներին պարտադի է։ Գիտեք Գամի Կինգ վիտամիններ, վիտամիններ 5 տեսակի կա, 5 տեսակի։ Անդո ես մյուսիններ, Անդո ես ոսկրերի եւ ատամների ամրության համար։ Հաճախակի հիվանդացող երեխաների համար, իմունիտետի բարձրացման համար, իմունիտետի բարձրացման համար, կեցը եւ երեխայի աճի համար եւ ախորժակի համար։
Սա ձեզ, սա Անդրանիկին։ Անդրանիկ, դուք ինձ լավ գիտեք։ Հիստում եմ, որ դուք կարող եք պարզապես սենց կանգնել ներկայացնել ինձ ու ներկայացնել ամբողջ աշխարհին։ Աշխարհին։ Էս կարելի է։ Բոլորը դիտիզություն էր։ Ինչի՞։ Դե որտե՞վ վաբշե չի սազում, թե սազում է։ Ես ի՞ն։ Վերջ։ Վերջ։ Որտե՞վ ես գացի, որ ինչ-որ բան եք ուզում ավելացնել, օրինակ կանաչի։ Դե կարելի է, բոլորս էլ անգույն եղավ։ Հակառակորդին տանն ենք ձախ ապսեն։ Ուստի Անդրանիկը կարող է մենակ էս հաղորդումը բարիր։ Հակառակորդին տանն ենք ձախ ապսեն, տարեք։ Տանն ենք, տարեք։ Բլուրի համանավ է։ Բայն միսը չփորձիր, էպել էր։ Ձի կայաղը հաստատ միսը։ Ինքի չոր պտի անենք վրեն։ Վայ, իրան ավես է։ Սիրն է։ Դե մերինից ասաց իրան։ Դե փոտ տեսնենք։ Ձեր մաղթանքները։ Առողջություն մաղթենք խոհարարին մեր։ Ու Hey can gapama hamov fotov gapama hey can gapama megre meche gapama Այսօրն նվիրում ենք մեր խոհարարին։ Ինչպես ասել էր Անդրեան Օչելենտանը։ Սիրիլին Մոնիկա, կտամ քեզ բլղուրիկա։ Փորձես էլ։ Ուաու, աղի։ Աղերը կարող եմ նրանց սիրարել։ Լավ, դասեն։ Բալդեսի Ապրեսանդո ջան շատ լավն է։ Մի քիչ աղի էր եթե։ Նորմալ։ Դե առաջինը համտեսամ, արդեն ժամանակն է երկրորդն էլ։ Տեսնենք այսօր ինչ են բերում մեր գլխին։ 3 2 1 Չեսի։ Մի քիչ ավել հետաքրքիր, մի քիչ գույներով ապսեա ունենք բլղուր, սող, որը սոխարած պետք է լինի ու օրտիմիս։ Հա։ Լավ, ինչ են ուզեցես ստանան։ Չեմ անում լիմոնը, չգիտեմ, լիմոնը վստա ձևավորության համար այստեղ տապակել են, չեն տապակել, դժվար։ Կամ է թեթև։ Բայց միսը ոնց որ եփած է, հասածրել են, ուտուրիկ էս պրոցեսին ինչ անում։ Միսը նավա, համը հետարքիր մի քիչ միսը աղի էր իմ համար, բայց ընդհանուր նորմալ է, սենց թեթև հանգիստ ամենօրվա ուտելի կարող համարել իրա։ Կարող է մի քիչ մի բան էլի սոսա տիպ այդտեղ մի քիչ շատ չոր ուտելի, մի բան ավելացնի, որ ավել հանգիստ կարողanak իրան ուղարկեք ներքևի բաժինը։ Այդքան բան։ Դե սպասեք, ասեմ կարծիքս տաղավարում, տեսնենք ով է հաղթում ես։ Շնորհակալություն։ Մածուն ունենք, այդ մածուն բերեք ուտե, մածունով հետացած ես ինչի եցում։ Ինչպես խոստացել ենք, ծրագրի վերջում իհարկե հայտնվում է շեֆ խոհարարը, մեր երկրի լավագույն շեֆ խոհարարից մեկը, պարոն Արբի Ղարախանին, այսօր նինջայի տեսքով։ Փորձել է, ունի կարծիք։ Ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Այսօր լավ է, լավ է, տրամադրությունը լավ է, ուտելիքներն էլ ոչինչ։ Դանդուր կերակ։ Դանդուր կերամ, հա։ Դանդուրի համով դանդուր։ Դե դանդուրը մեկը համով է, ինչ են անես, բայց կարելի է ավել համով սարքել։ Հիմա մի քիչ մածուն, մի քիչ ով է սարքել։ Մի քիչ մածուն, ինչ մի բան։ Սեդուլ, այդքան ասեցի։ Մի քիչ մածուն։ Ասենք որ այտենց չերևա, էլի ասենք։ Ասեմ ավելին, կողքը պետք է լիներ նաև կարտոֆիլ։ Չգիտեմ, բելարուսական այդպեսի ուտեստ կա, դրանիկի։ Հա։ Երբ որ կարտոֆիլը բաներս, հա, բայց չեն հասցրել անը։ Դե չի կա։ Բայց դա մածունի տեղ չէր գնա։ Հա, բայց մածուն որ էլեր արդեն կարելի է մի քիչ այդ խմբակավորել էլ իրանց ուտել։ Դե հավը եփած էր, հավը, գիտեք, ամեն ինչը առանձին էր իր համար, ոչ մի հատուկ բան չկա, ասենք, ահ, ես առանձին պետք է փորձեի, սա առանձին։ Դե համար եթե մածուն որ որևէ մի տեսակ սոս, արդեն կերել էր մի հատ բլուդ իրան համատը։ Մածակ ինչպես։ Հասնենք այն։ Բլղուր, բլղուրի համով բլղուր։ Հա։ Բլղուրի համով բլղուր։ Բլղարական բլղուրը բլղուրի համով։ Բլղ։
սոխարաճը, սոխարաճը կարա։ Մի քիչ սոխարաճը քիչ է։ Քիչ։ Քիչ է, եթե ավել շատ լիներ, որ ուղղակի մտածեցին քիչ անենք, որ դուր գա։ Սոխի համճաշը ցածկած։ Չանե, ամեն ինչ ձեր համար է մտածում են ձեր համար է մտածում։ Չէ, սոխի համը ոչ մի մարոլիկ, ոչ մի մարոլիկ չկա։ Ամեն ինչը մտածված է։ Նեղվում եմ արդեն մարոլ չեմ։ Կարևորը սա է, լավան քայլը։ Շուկամ գինե ժանցել են ժամը։ Ստեղ ունենք տավարի միս, մի քիչ ավը շատ էր, բայց եփած էր ու բուլղարական պղպեղը, ասում եմ, նույն վիճակը ստեղ, ուտելիքը սարքել եք, բայց դեց ամեն ինչը առանձին, այսինքն կարեք վերջում այդ միս տավարի միսը ստեղ խառնեիք ու մի քիչ ավել հետաքրքիր համ կստացվեր։ Բայց դե կա ին ինչ որ կա։ Հա, բան չեն կա, խնդրեմ։ Հա, միջև Maximum Milk-ը հանձնելի նվերները ես հանձնեմ մեր երկրորդ զույգին, մոռացել եի։ Ծերացել եմ էլի արդեն։ Դելտա կլինիկի 30% անուսեր չքարտ, սա ձեզ։ Սա ձեզ Անդրանիկ, ձեզ տվել է, չէ՞ երեխա։ Այո։ Հիշում եք, չէ՞ պիտի գնաք։ Այո։ Հալաբյանինը կոտորակիոտ գնալուց առաջ անպայման զանգարեք 500-560։ Հիմա արդեն Maximum Milk-ը ուրախ լավ տրամադրությամբ, լայն ժպիտով գալիս է եւ հանձնում է իր նվերները։ Նա շնորհակալություն Maximum Milk, ապրես, ապրես։ Մնացած նվերները իհարկե լավ։ Ready բելգիական յուղ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Սա ձեզ, սա ձեզ։ Այելո։ Սա էլ բրնեք։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Մինչև բացելը հիշեցնեմ, որ եթե դուք հանկարծ հենց նոր եք միացել մեզ եւ հիմա տխրել եք նրա համար, որ սկիզբը չեք տեսել խաղի, մի տխրեք, ներբեռնեք Arm TV-ից։ Հավելվածը եւ ամեն ինչ կարող եք տեսնել 3 օրվա բոլոր ծրագրերը, բոլոր հեռուստալիքների պահպանված են եւ դուք կարող եք այնտեղ, որտեղ ուզում եք, որտեղ որ ինտերնետ կա, ում հետ որ ուզում եք եւ երբ որ ձեզ հարմար է։ Arm TV-ից ներբեռնեք եւ եղեք երջանիկ։ Իսկ հիմա պարզենք, թե Արուն Արմին ում է այսօր տվել իր Zaina Tana Դինչ Շնորհավոր Դինչ Անդրանիկ, շնորհավորում եմ ձեզ, Անի ձեզ եմ շնորհավորում, Էլդորադո հիպերմարկետների ցանցի կողմից նվերը ձեզ, շնորհակալություն Պարոն Արմին, շնորհակալություն հարուստադիտողին, հիշեք, որ մամայի փածն ուրիշ է, կհանդիպենք անպայման, տեսցիք։ Քեզ ընդրում եմ մի գնա, մի գնա, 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 մնա իմ գրկում մնա, իմ գրկում մնա, մնա, սրտի սերը կտամ քեզ, մենակ կողքից դու լինես, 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 սրտի սերը կտամ քեզ